տաուշի մարզում եմ գտնվում։ Ես չեմ ցանկանա, որ իմ երկիրը քանդվի, իմ տունը քանդվի։ Մարդիկ եկ կան, որ չեն ընկալում, որ այդ յուղերը հանձնում են։ Ես կոնկրետ համազան չեմ։ Մեր հողերն է պետք է լինի։ Ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի է ունենալու վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եռակողմ հանդիպումը։ Այս պահին հիմա ոսկեպարում եմ և ոսկեպարի գյուղացիների հետ խոսեցի մի քանի հոգու հետ։ Նիկոլ եմ, որ քուր բացում եմ։ Չեմ ուզում ամեքին։ Սերա սրանի լեքսիկոնով ես խոսելու։ Դուք ոսկեպարցի եք։ Բնիկ։ Որ թիվ եք։ Շատ մեծ եմ, չեմ էլ հիշում, 58։ 58 թիվ եք, թուրքերի հետ են տարիներին, գնալ գալ, քիրվայություն կար։ Չկար, միշտ էլ թուրք իրան պահելա, թուրք, տենց բան չկա, ինչքան էլ մեծ էր նասում են։ Իսկ դպրոցում ունեիք դասարանցի։ Ասմա թուրքերի հետ գնալ գալ, ժամանակ ոնց էլ է։ Իրանք իրանց գյուղում ունեին, իրանց դպրոցը, դուք ձերը։ Բայց էլի լարվածություն էլ էլ ա, մենք գրեթե ընկել ենք, առնում ենք պահել հետերում, միշտ էլ մեր մեջ կռի։ Հիմա ասենք իսկապես հանձնեն այդ կողքի գյուղերը, ոնց եք ձեզ պատկերացնում։ Դարիքն ունեցել թուրքն ինչ ասեմ, ուրանում համբյուրի են կամ ծերքով կարենաս կդրես։ Լավ, մեկնաբանում էին Նիկոլ Փաշինյանի 4 գյուղերի հանձնման լուրը եւ իր այցից հետո չունեմ ոչինչ տալու, ով ուզում է ասի։ Նա մանիպուլյացիա անում։ Հասարակությանը փոթության մեջ է խցում։ Հաշնանա, որ այդ գյուղերը, որոնք նախկինում խորհրդային միության ժամանակ գտնվել են Ադրբեջանի կազմում, բայց հետո, երբ խորհրդային միությունը վերացել է, այդ բնակչությունը ռուսական բանակի հետ գաղթել է։ Ռուսական զորամիավորումներ կան, ինչպես ասում են։ Մի զորամաս կա, ստեղ գյուղի տարածքում։ Իրենց ոչ լավ, ոչ վատ կողմերով չեն տխսվել։ Իրենք իրենց համար իրենց վարոտի մեջ։ Միշտ էստեղ են եղել։ Չէ, 21 թվից։ 21 թվականից, այն որ հայտարարում են, որ Նիկոլ Փաշինյանի խնդրանքով են եկել, հա։ Եվրոմիությունն ու Արևմուտքը Նիկոլից ակնկալում են վերջնական կողմնորոշում կամ հրապարակային հայտարարություն։ Նպատակը Հայաստանը վերջնականորեն կտրել Ռուսաստանից, ըստ որում Նիկոլից ստանալ արձանագրված պարտավորություններ, փակել ատոմակայանը, հրաժարվել ռուսական գազից, ռուսական ռազմաբազայից, դուրս գալ ԵԱՏՄ-ից, հասկանալի է նաև ՀԱՊԿ-ից։ Դրա դիմաց հավաքական Արևմուտքը խոստանալու է փող, իսկ չակերտավոր անվտանգության երաշխիքների երաշխավոր նշանակելու է Թուրքիային։ Կարճ ասած, եթե նման պայմաններով Նիկոլ Արևմուտք համաձայնություն կայացվի, դա առնվազն հայկական պետականության վերացումը կմոտեցնի, քանի որ նրանց հետաքրքրում է միայն Ռուսաստանին այս տարածաշրջանից դուրս մղելը։ Այլևս դա երկակի է խաղարկում ու վարպետորեն մի կողմից Ռուսաստանի հետ հարաբերություններում Մոսկվայից ստանալով առավելագույնը, մյուս կողմից Արևմուտքին մեղադրում է իր դեմ Հայաստանի միջոցով իբր քայլել անելու մեջ, էլի առավելագույն ստանալու ակնկալիքով։ Մյուս կողմից Արևմուտքը, որ ադրբեջանական նավթագազային մատակարարումներից ուղակի կախվածության մեջ է, ստիպված է Ալիևի հետ խոսել նվաստացուցիչ արդարացումների տոնայնությամբ, որպես լրացուցիչ ազդանշան նրանք, ովքեր կարծում են, թե Արևմուտքը որևէ կերպ կպաշտպանի հայերին ադրբեջանա-թուրքական ագրեսիայից, ասեմ, որ Բլինկենը այսօր զանգահարել է Իլհամ Ալիևին և մարտի 5-ին նախատեսված ԱՄՆ-ի, Եվրամիության և Հայաստան ղեկավարների հանդիպման հետ կապված։ Ալիևը ասել է, որ անհանգստացած է այն լուրերից, թե ԱՄՆ-ն Հայաստանին ռազմական աջակցություն է ցուցաբերելու, համատեղ վարժանքներ է անցկացնելու և ռազմական ենթակառուցվածքների վրա են աշխատելու Ադրբեջանի սահմանակից շրջաններում։
Blinken-ը այդ լուրերը իհարկե հերքել է եւ նշել է ապրիլի 5-ի հանդիպմանը նախատեսվում է ընդամենը քննարկել Հայաստանի տնտեսական զարգացումը։ Եվ շեշտել են, որ ոչ մի ռազմական տեխնիկա չի լինելու, լինելու է միայն տրանսպորտային, այսպես ասած։ Մի խոսքով Բրյուսելի հանդիպումը ուղված չէ Ադրբեջանի դեմ։ Ոսկեպարտները չեն հանձնում։ Ընդհակառակը կլինի, բայց հանձնել չլինի։ Դա մեր պապերի ծեծած, մեզ հասած, հողա, ոչինչ չունեն տալու, ոչինչ չունեն կազմում։ Մենք ոչ մի ուժի առաջ չենք ընդգրկելու։ Լինի Ադրբեջան, լինի ով ուզում է լինի։ Որովհետև դրված է այս գյուղին և շրջակա գյուղերը լինել չլինելու հարցում։ Փորձեցի վարչական ղեկավարի հետ խոսել։ Աղամյան ջան, ես կարող ամի մեքենա ու կահենակ պատերշկանեք, այդ ծառեր են տալ լուսաձորից մեր ու ոսկեվանը մնում է։ Տալու տանկինի այլ է։ Միկապ, միկապ, ինչ ես է միկապ։ Այսօր են ասեք եկեք բերեք։ Իս նոր բանը, Սերգեյ նոր զանգեց, ես տեղակ չէի, նոր զանգեց ասում ասեն, ինձ խնդիր ազ, եթե սոր բերենք լավ Եթե սոր չլի ասենք, ստաց ոչ գոնե եկուչում։ Ելա, հա։ Բերքատու ծառեր եք վերցնելու։ Դուք վարչական ղեկավարն եք, Նոյեմբերյանը։ Հիմա ես իմ հետևում նաև կան այդ տների հետքերը, իբրև թե թուրքերի տներն են եղել։ Շատ զարմանալի է, որ կանգուն տներ կան, հիմա մենք գալիս էինք նկարեցինք, թե այդ ոնց է, որ իրենց մեջտեղում այս եկեղեցին է եղել։ Այդ ոնց է եղել, որ դա հայկական հող չի։ Շատ հետաքրքիր է, որ ասում են իբրև թե թուրքերի գյուղ է եղել և այստեղ չորս բոլորը եկեղեցու այդ տներն են, հիմա դուրս կգանք կտեսնեք, մի փոքր եկեղեցին ցույց տամ, ուղակի շատ լավ նայում են այստեղ։ Հիմա թեքեմ կամերան և շարունակենք։ Այս Սուրբ Աստվածածին, հա՞։ Չեմ կարա ասեմ էլ։ Դե, այստեղ հարցրեցինք, անունը 7-րդ դարի եկեղեցի է։ Անմիջապես կողքը արդեն դիրքերն են, այսինքն սա սահմանային գոտու վրա է։ Նայեք, այստեղ արդեն թշնամու գոտին է և իրենք խփում են այստեղից։ Դե Աստված մեծ լինի, ինչ ասեմ, մեզ չխփեն։ Հսա։ Այստեղ արդեն թուրքերն են, նայեք, այս քարերը որ կա, այս քարերից, այս կողմից արդեն ադրբեջանական դիտակետն է։ Ձախ կողմը չէ իրանցը։ Ահա, աջ կողմը արդեն մերն է։ Տեսեք, և տեսեք, այսպես գալիս ենք, և այս տները լքված, կներեք մի քիչ էլ են կողմ կգնաք, ահա, այդտեղ, տեսեք, այս ենց տներ են, են կողմը արդեն ոսկեպարնա, բաղանիսը և ոսկեպարը, այստեղից եկանք։ Հիմա քարտեզի վրա նաև ցույց կտամ, բայց դա մոնտաժի ժամանակ կմեկնաբանեմ ձեզ։ Ինչ անհետացություն է, եթե մենք այս տարածքները ամբողջը տանք։ Այդ դրանց դիկրքերն է։ Այսենց մոտեցել ենք, մենք շատ մոտիկ ենք, մի քանի մետր։ Ասում են, թե Սովետի շրջանում դա եղել է Ադրբեջանի Հանրապետության կազմում, բայց չունեն ոչ մի քարտեզ, որտեղ այդ քարտեզում նշված է, որ դա սովետական Ադրբեջանի կազմն է։ Դե հասկանալի է, որ մինչև սովետական Ադրբեջան այդպիսի երկիր չի եղել։